Այսօր մենք կբացենք Kinder Überraschung, այսինքն մենք այսօր կբացենք Kinder ձվիկ։ Ամեն մի երեխայի համար մի սեր և երջանկություն։ Այս տարի, ճիշտն ասած, առաջին անգամ եմ այս թերթիկով Kinder ձվիկը բացել, ասում են, որ շատ հետաքրքիր է ու ասում են, որ երկու հատ են այդ մեջի բաները։ Եկեք բացենք, բայց ASMR, այս իմ սիրած մասն է, որ շատ հաճելի մոմենտ է։ Էս հոտը, էս հոտը։ Կա, կա, ես լսում եմ։ Չէ, բայց մի հատիկ էր պարզվեց։ Համով, չէ, 10-ից միլիոն։ Ոնց էր Kinder պապիկը։ Ձմեռ պապիկը։ Jingle bell, jingle bell։ Սենց ձմեռ պապիկն էս մոտ ընկավ։ Որ ասում է երևի բարև ձեզ։ Հետո նվեր երևի, չեմ պատկերացնում էս ինչա, ու ինստրուկցիան։ Ու ես նոր հասկացա, որ ստե կարաս ձմեռ պապիկին նամակ գրես։ Տեսաք, էսա։ Քո նամակ գրես, որ քո հրաշքները իրականանան։ Ու պարզվում է, սենց կոլեկցիա էլ կա։ Ու ինքը, երեխեք, պարզվում է, ինքը ֆոսֆոր է։ Լավ, ես հասկացա։ Թե չհասկացա։ Հասկացա ոնց որ։ Եվ մեզ մոտ ստացվում է այսպիսի սահնակով քշող ձմեռ պապիկի տոնածառի խաղալիք։ Պարզվում է, ինքը տոնածառի խաղալիք էր։ Դե ես կոնկրետ պատկերացնում էի ավելի մեծ խաղալիք, որ դե ես YouTube-ով տեսել եմ, որ երկու հատ է։ Խաբեցին մեզ։ Պարզվում է, մի հատիկ էր։ Փոխարենը շոկոլադներ համով, էդ է ինձ մի քիչ երջանկացրեց։ Էս դուք փորձել եք սրանից, գրեք մեկնաբանություններում։